Պարոն Հովհաննիսյան, այնուամենայնիվ կուզենայի իմանալ ըստ ձեզ, ըստ կառավարության, որոնք են, այսպես ասենք, կոնկրետ այն KPI-ները, որով դուք կարող եք գնահատել Հայաստան-Եվրոմիություն համագործակցությունը, արդյունավետ, ոչ արդյունավետ, լավ կամ վատ եւ այլն։ Որտեղ ինչ որ հիմա քիչ թե շատ լսեցինք, դա ընդհանուր միջոցառումների կատարված թվարկում էր, որոնց արդյունավետությունը եւ մեր համագործակցության որակի վրա ազդեցությունը այնուամենայնիվ պետք է ինչ-որ ձևով հնարավոր լինի գնահատել։ Ես կուզենայի լսել, այս հարցը նաեւ ուղղում եմ միանգամից էկոնոմիկայի նախարարության մեր ներկայացուցիչին, սա առաջինը, իդեպ Պարոն Եղոյան, ես մի բան եմ ուզում ճշտել, մենք մեր հանձնաժողովում ավանդույթ է ձևավորվել, որ նախարարներից ոչ մեկ չի գալիս մասնակցելու։ Չէ, նման ավանդույթ չկա։ Ամենայն դեպս օրակարգով այսօր էլ նախատեսված է։ Ճիշտ է։ Չէ, բայց նման այսօրվա մասին ես կասեմ առանձին, նման նիստերին ոչ մի առաջի դեպք չի մասնակցել։ Պարոն Գևորգյան, նման ավանդույթ չկա, որովհետև եթե հիշում եք, էկոնոմիկայի նախարարը եւ նախկին ներկան դեռ առիթ չի ունեցել, բայց նախկին նախարարը էկոնոմիկայի այս զեկույցի ժամանակ միշտ եղել է, այսօր էլ այո պիտի պարոն Պապոյանը լիներ, ուղղակի ինքը ինձ խնդրեց իր մեկ այլ հանդիպումով պայմանավորված, որ իրեն այսօր փոխարինի իր տեղակալը եւ ես ընդառաջեցի իր այդ խնդրանքին, քանի որ նիստը հենց այսօր էր եւ քանի որ սա մենք այս հարցով նիստը չէինք կարող այլևս հետաձգել, ես ընդառաջեցի, բայց նման ավանդույթ չկա, մեր հանձնաժողովի նիստերին փոխվարչապետ էլ է եղել, այնպես որ որևէ նման ավանդույթ ես չեմ դիտարկել, ճիշտն ասած, խնդրեմ։ Ամեն դեպքում այս գումարման ազգային ժողովի նիստերին ես քանին դեռ մասնակցում եմ, միգուցե ես եմ մասնակցում ընդամենը 4-ին կամ 5-ին չի եղել, բայց արդեն երկրորդ հաշվետվությունն է կառավարության քննարկում ենք, ասենք օրինակ արտաքին գործերի նախարարը չի մասնակցում։ Իսկ Եվրոմիության հետ ուղղությունը, եթե ես ճիշտ եմ հասկանում, կառավարությունում կուրացիանում փոխվարչապետը, այսինքն առնվազն գոնե այս հիմա ինչ ասեմ, հեսա ասելու եք այդպես չի կամ Չէ, ամենևին։ Չէ, ամենևին։ Չէ, ուզում եմ ասել, որ նմանատիպ ես ամենևին դիրքավորված չեմ որևէ տեսակետի։ Ուզում եմ հասկանամ, սա այնուամենայնիվ վերաբերմունք է այս հանձնաժողովի նկատմամբ, թե այս ուղղության նկատմամբ, որ կարելի է ոչ թե առաջի դեմքերով գալ եւ այլն, Չէ, ամենևին վերաբերմունք չի, ես ասացի էկոնոմիկայի նախարարի վերաբերյալ, արտաքին գործերի նախարարի վերաբերյալ էլ, քանի որ նախարարությունում փոխնախարարներից մեկն է շատ խորացված զբաղվում այդ հարաբերություններով, գրում պատասխանատվությունը ամենօրյա կոնտակտի մեջ արտաքին գործերի նախարարի նախարարության մասով, այդպիսի այդ մասով այո, նման ավանդույթ կա, բայց ոչ էկոնոմիկայի նախարարության մասով, նման ավանդույթ կա, որ ավելի շատ բովանդակային նաև ձեր հարցերին պատասխան լսենք օպերատիվ իրավիճակի մասին եւ այդպիսի որոշում է կայացվել, բայց որևէ այսպես քաղաքական վերաբերմունքի հարց այդտեղ չկա։ Արձանագրեցինք, խնդրեմ, ես իմ հարց տվեցի, եթե խնդրեմ, պարոն Գևորգյան, հա։ Պարոն Հովհաննիսյան։ Շնորհակալություն, բարդ կլինի համապարփակ գնահատական տալ արձանավետության վերաբերյալ, ես ներկայացրեցի միայն մեր աշխատանքների մի մասը, երևի չունենք այլ գործընկեր, որի հետ մեր օրակարգը լինի նման ընդլայնված եւ համապարփակ, ինչպիսին է Եվրոմիության հետ։ Օրինակները իսկապես արդեն բերվեցին, նույն վիզաների ազատականացման հետ գիտեք ինչպիսի զուսպ է մոտեցումը Եվրոմիությունում այդ հարցի շուրջ եւ այս բանակցությունների վերաբերյալ որոշում կայացնելը իսկապես ցույցիչ է, նույնը կարող ենք ասել խաղաղության եվրոպական խաղաղության գործիքի վերաբերյալ Հայաստանին այդ համագործակցությունը մեկնարկելը իսկապես բացառիկ էր։ Նույնը նշեցի դիմակայություն եւ աճ ծրագիրը, որը արդյունք էր Հայաստան Եվրամիություն Միացյալ Նահանգներ այդ գագաթաժողովի։ Դա ցույց է տալիս, որ հարաբերությունները իսկապես կարելի ասել արտոնյալ այսպիսի փուլում է։
Նույն ձևով նշեցի անդամ երկրների հետ մեր համագործակցությունը, իսկապես բարձր նշել մեկ երկիր, որ հետ չլինի ակտիվացում կամ աննախադեպ ակտիվացում։ Առաջիկայում նույնպես նախատեսվում են մի շարք բարձրաստիճան այցեր, մի շարք միջոցառումներ, նման ակտիվ օրակարգ իսկապես բարդ էր պատկերացնել։ Հաշվի առնելով նաև բավականին խնդրահարույց մարտահրավերներով լի օրակարգ Եվրամիության համար եւ անդամ երկրների։ Իհարկե պետք է շարունակենք առավել ընդգրկենք եւ զարգացնել մեր տնտեսական հարաբերությունները, բայց արդեն ինչպես վերեցի մեկ օրինակ այս ձկների կուլտուրաների արտադրանքի ներմուծման վերաբերյալ դա արդեն լավ ցուցիչ է եւ նույնպես ցույց է տալիս, որ ունենք շատ մեծ պոտենցիալ այստեղ։ Կարծում եմ նոր օրակարգի ընդունմամբ Եվրամիության հետ այդ փաստաթղթով եւ ՍԵՊԱ-ի իրականացման առավել ակտիվացմամբ կհասնենք նոր արդյունքների, մեր հարաբերությունները անվտանգությունից սկսալ մինչև բոլոր ոլորտային հարցերը կլինեն մեր առաջնային, ինչպես նշեցիք, ուղղությունը եւ միանշանակ կնպաստի թե բարեփոխումներին, թե Հայաստանի տնտեսության եւ քաղաքականության դիվերսիֆիկացիա եւ այլ մեր արժեվում ծառացած խնդիրների։ Շնորհակալություն։ Ես ճիշտ ընկալեցի, որ այնուամենայնիվ որպես KPI դուք առաջարկում եք ընդունենք կամ ընկալենք այն ինչ որ դուք թվարկեցիք որպես կատարված միջոցառումներ կամ մեկնարկած ինչ որ process-ներ, մի քիչ այնուամենայնիվ վիճելի է, բայց կուզենայի այդ դեպքում մի քիչ որոշակիություն մտցնենք։ Ասենք օրինակ ձեր գնահատականով ինչ ակնկալիքներ մենք կարող ենք ունենալ վիզաների ազատականացման առումով ժամկետների մասով, ասենք օրինակ ձեր գնահատականով 2 տարի հետո, 3 տարի հետո, 5 տարի հետո մեր քաղաքացիները, որոնք այնուամենայնիվ այս խնդրի նկատմամբ բավականին մեծ, այսպես ասենք, դրական սպասումներով են արտահայտվում եւ սպասում։ Հաշվի առնելով նաեւ այն բոլոր դժվարությունները, որ այսօր է առկա Շենգենյան գոտու վիզաները ստանալու առումով, այս կոնտեքստում ես կուզենայի որպես KPI հասկանանք ինչ որ ժամկետներ կա, այդ դուք արդեն մի տարուց ավել կամ մի տարի բանակցում եք, որոշակիություն կա, երբ է այդ հարցը լուծումը ստանալու։ Թե մենք ամեն տարի հավաքվելու ենք այստեղ, ասելու ենք, որ մենք ինտենսիվ բանակցում ենք եւ դա կարա տևի 2, 3, 4, 5 տարի։ Այնուամենայնիվ, ձեր պատկերացմամբ, այդ դուք բանակցում եք հայկական կողմից, դուք որպես հայկական կողմի բանակցող, ինչ խնդիր եք դրել, որ ասենք օրինակ 2027 թվականի, չգիտեմ, հունվարի 1-ից մենք ունենանք այդ ռեժիմը կամ այլ ժամկետներ եք նախանշել, որովհետև ես կարծում եմ, որ այսօր մեր հանրության մի զգալի մասը ակնկալում է լսել այդ հարցի պատասխանը։ Շնորհակալություն, թերևս ամենացավոտ հարցն է, քանի որ այդ ոլորտը երևի միակ ոլորտն է, որտեղ չեն կարող ասել, որ բարևած ենք համագործակցությունով, դա վիզաների հեշտացման պայմանագրի ոչ լիակատար իրականացումն է, բողոքները բազմաթիվ են եւ չեն նվազում, փորձեր արվում են, բանակցում ենք տարբեր երկրների հետ, հարցը մասամբ կարծում ենք կարող է բարելավել նոր հիպատոսություններ բացելու արդյունքում, այնուամենայնիվ իրավիճակը գոհացուցիչ համարել հնարավոր չէ։ Բանակցությունները չեն սկսել 1 տարի, դա որոշումն էր, ինչը ընդունվել էր հուլիսին, բանակցությունները մեկնարկեցին դեկտեմբերին, տեղի ունեցավ Եվրամիության համապատասխան դիրեկտորատի այդ պատվիրակության հետ ինտենսիվ իսկապես բանակցություններ, հաջորդ փուլը ապրիլի 7-ից 11-ն է, այսինքն դեռ որ երկրորդ առաքելությունն է գալիս,
Ես կուզենայի հիմա շատ այսպես ստույգ ասեի, որ կավարտենք 2 կամ 3 տարվա ընթացքում, բայց իսկապես դա ոչ հնարավոր է, ոչ էլ տեղին։ Եվրամիության գործընկերները միշտ խուսափում են այդ deadline-ներ, այդ կոնկրետ թվեր նշելու, բայց այստեղ կարող ենք դիտարկել այլ երկրների փորձը եւ նման գործընթացները տևում են 3-ից 5-6 տարի։ Ինչպես նշեցի, մենք բավականին լավ ենք պատրաստվել այդ բանակցություններին, մեր բոլոր գործընկերները տարբեր գերատեսչություններում կարծում եմ լավ պատրաստ էին, մենք արդեն փորձում ենք մի շարք քայլեր անենք մինչև բանակցությունների մեկնարկը եւ այդ անգամ եվրոպական գործընկերները նշել են, որ պատրաստության առումով հաճելորեն զարմացած են։ Ցավում եմ, բայց չեմ կարող նշել, շատ ուրախ կլինեի դա անել կոնկրետ տարի, եւ որ մենք կավարտենք այդ բանակցությունները, բայց իմ կարծիքով այդ գործընթացը առավել արագ կանցնի, քան մի շարք այլ երկրների դեպքում։